Աշխատում ենք, նորմալ էլ ապրում ենք։ Շատ լավ։ Եթե մարդ չաշխատի, նա երբեք առողջ չլինի ընդհանրապես։ Երկրորդն էլ մի սենց բան էլ կա, որ շատ երբեմն հետաքրքրվում ենք, ասում ենք, լավ, ըլնում ա, որ երիտասարդություն և այլն չեն աշխատում, ասում ենք, ինչի՞ չեք աշխատում, դե ասում են, աշխատավարձերը ցածր է, ընդունում եմ, ընդունում եմ, որ շատ դեպքեր կա, որ աշխատավարձը նայում են, բայց ասում եմ, մեկը չեմ հասկանում, ոնց է չաշխատելու աշխատավարձը ավելի բարձր, քան աշխատելու աշխատավարձը։ Այսինքն մենք պետք է քաջալերենք, որ այսօր տղերք կան, բան են մտնում, շքամուտք են մտնում, մի հատ երիտասարդ տղա է դուրս գալիս նկուղից, այդ բանի սուպերմարկետի շորերում, ասում եմ, քանի տարեկան է, ասում է, 17։ Եվ ասի շնորհակալություն, որ աշխատում են, որովհետև մենք անցնում եմ, կոմունալի աշխատողներն են, մոտենում են, բոլորի ձեռքը սեղմում եմ, որպեսզի ես գնահատում եմ այդ մարդկանց, որոնք աշխատում են, որոնք, որովհետև ամեն աշխատանք են անում կադրյալ։ Սկսած իմ աշխատանքից կարաս ասես, արա դե ես չեմ ուզում, չեմ ուզում, բայց աշխատանքա պետք է անենք։ Կարելի է նվիրեմ սրանից ձեզ մի հատ։ Շատ ուրախ կլինի։ Կարելի է ես իմ ձեռքով փակցնեմ։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։ Հիմա գիտեք, որ առողջության ապահովագրության շահառու է։ Աստված տա, որ կարիքը չունենա։ Բայց եթե մարդ Դեղի կրակ չունեմ, ձրի ստանում եմ, երեք ձրի դեղ եմ ձրի ստանում։ Շատ նորմալ է։ Ապահովագրությունով եք ստանում։ Այսինքն վճարում եք դիմացը, չէ՞։ Հա, ձրի, ձրի չեք ստանում։ Կառավարությունն է վճարում։ Ես եմ ձրի ստանում։ Հա, բայց կներեք, բայց այդ ձեր աշխատանքն է, չէ, որ գնացել է, մտել է պետական բյուջե, հիմա վերադառնում է ձեզ։ Հիմիկվա շատ կարողավադեր կայնացներից 50%-ը չհասկանում։ Մարդ պետք է աշխատի, որ այդ փողը պետությունը հարստանա։ Բա որ ասում եմ, մեր իդեալի քաղաքացի որ ռազմական տեխնիկան ուժեղանա, որ դպրոցներում Հələ մի բան հարցնեմ, ձեր կարծիքը հետաքրքիր է։ Մտածում ենք, այսքան որ քննարկում են, ասում են, վայ, վայ, ինչ արիք այդ փողը, որ մտածում ենք այդ մեր ձեռք բերած ռազմական տեխնիկան եւ այլն մի ձևով մեր ժողովրդին ցույց տանք, ինչ կարծիք է։ Տրամոս պատասխանը։ Մեր ժողովրդի մեջ կան մարդիկ, ինչ ուզում ես ցույց տա, չեն հասկանում։ Չէ, բայց դե գոնե հասկացողների մարդ ցույց տան։ Հասկացողները առաջ ցույց տալ հասկանում են։ Այս ինչ է, հետաքրքիր, դեր ազգանունը ինչ է։ Գևորգյան։ Անունը։ Գևորգյան։ Արմիկ Գևորգ։ Պարոն Գևորգյան։ Պասպորտ Արմիկ։ Պարոն Գևորգյան, այսօրվա օրը հաստատ անլիարժեք կլիներ, եթե հանկարծ այս մեր խոսակցությունը տեղի չունենա։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես էլ եմ շնորհակալ, որ բոլորին ձեզ ճանաչում եմ, բոլորին տելևիզորը։ Էսա, էսա, եղբայր։